Մանը դեմ չկա որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 41-ը Հայաստանի Հանրապետության Կառավարության 2020 թվականի սեպտեմբերի 22-ի 15:49-ը որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Խնդրեմ, Վահան Քերոբյան։ Ալգերի գործընկերներ, այս նախագիծն վերաբերում է կորոնավիրուսի դեմ պայքարի հետևանքների չեզոքացման 25-րդ միջոցառմանը, որը վերաբերվում էր տուրիստական ոլորտի տրանսպորտային ընկերությունների վարկերի տոկոսների փոխհատուցման պրոյեկտին։ Նախնական նախագծում շրջանակը ընտրված ընկերությունների բավական նեղ է եղել և 250 միլիոն դրամ նախատեսված օժանդակության ծրագրից ընդամենը մոտ 36 միլիոն տրվել շարուններին։ Այժմ մենք մի փոքր ընդլայնում ենք շրջանակը, ընդգրկելով նաև մարդատար ավտոմոբիլների և թեթևաքաշ փոխադրամիջոցների վարձույթ և լիզինգ դասիչի ներքո աշխատող ընկերություններին, որովհետև նրանք նույնպես ըստերության տուրիստական ոլորտի տրանսպորտային ընկերություններ են։ Ինչպես նաև շտկում ենք նաև մի քանի այլ փոքր պայմաններ կախված գրանցման և իրենց գործունեության ծավալման ժամանակահատվածի հետ, որպեսզի ավելի գործնական և ըստ էության օգնություն կարողանանք տրամադրենք այն ընկերություններին, որոնք դրա անհրաժեշտություն ունեն։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Այսինքն ըստ էության աջակցման ծրագրի ժամկետները և ծավալը և շրջանակը ընդլայնում ենք։ Այսինքն եթե նախկինում մինչև 7 նստատեղ ունեցող ավտոմեքենաներով բիզնես անողները չէին կարող օգտվել այս ծրագրից, հիմա նաև նրանք են օգտվում, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, բյուջեի վրա ծախսը 50 միլիոն դրամ, բայց դա այդ ոլորտի ընկերությունների համար կարելի ասել օդ ու ջրի պես անհրաժեշտ միջոցառումը, որը հենց իրենք են բարձրաձայնել և կարծում եմ իմաստ ունի սա անել։ Շատ լավ, այլ հարցեր չկան։ Ես ճիշտ եմ հիշում, որ Էկոնոմիկայի նախարարությունում խորհրդակցություն էին իրականացնում, հետո մարդիկ մոտեցան, այս միջոցառման մասին էին հենց ոլորտի ներկայացուցիչներ մոտեցան մեզ և այս հարցը բարձրացրեցին և մենք հիմա այդ հարցը լուծում ենք։ Շատ լավ, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 45-ը։